Այո, ես երկակի ստանդարտների մասին եմ խոսում, որ մի դեպքում պարոն Առուշանյանի կամ համայնքապետարանի կողմից տրված ֆինանսական աջակցությունը հատկապես սահմանամերձ դարձած բնակիչներին ստացվում է, որ խնդիր է, այստեղ խնդիր են տեսնում, բայց մյուս կողմից ընտրություններից առաջ մի միլիարդ դրամով ոչակի խնդիրներ լուծել, այստեղ գիտեք, ասում են, մարդիկ խնդիրներ ունեն, լուծում ենք, համայնքը խնդիրներ ունեն, լուծում են, հա, պարոն Առուշանյանն էլ է լուծում, բայց ինչի՞ է նրան կալանավորել, իսկ պարոն Խաչատրյանին և մյուսներին որևէ խնդիր չեք ստեղծում նրանց համար։